Դեռ դատավարությունների սկզբից իրավապաշտպանները ահազանգում էին Բաքվում իրականում դատում են ոչ թե հայ ռազմաքաղաքական ղեկավարներին, այլ մի ամբողջ ժողովրդի։ Սա ոչ միայն ազգային արժանապատվության տեսանկյունից, այլ նաև իրավաքաղաքական առումով ամբողջ երկրի դեմ է։ Մասնագետները պարզ ասում են, երբ թույլ ենք տալիս, որ Բաքվի դատարաններում կեղծ հնարած մեղադրանքներ կարդան, բարձրաձայնեն, այդպիսով նաև թույլ ենք տալիս, որ միջազգային հանրությունը համոզվի, թե Ալիևը անմեղ գառ է, հայերն են հանցագործ։ Նշում են, որ սա ոչ միայն Հայաստանի դեմ հավաքագրվող ապացույցների դատավարությունը, որտեղ որ կորզում են ինչ-որ ցուցմունքներ կամ ընտրովի ներկայացնում են դրանք աշխարհին, որ ինչ-որ բանում խոստովանում են կամ հաստատում են ինչ-որ փաստեր մարդիկ, այլ նաև նախկին եւ ներկա բարձրաստիճան Հայաստանի իշխանությունների ներկայացուցիչների դեմ հավաքագրվող ապացույց է։ Արցախյան հակամարտությունը ըստ էության ավարտվեց Ադրբեջանի օգտին, բայց Ալիևի ճակատին միջազգային մասշտաբի հանցագործի խարան կա, ռազմաքաղաքական ղեկավարների դատավարությունը չտեսնված հնարավորություն է խմբագրել, փոխել իրականությունը, այրունահեղությունները վերագրել հայկական կողմին։ Իսկ ռազմաքաղաքական ղեկավարների գերեվարումից հետո ըստ իրավապաշտպանների ժամանակը մեր օգտին չի աշխատել։ Պատահական չէ, որ Ադրբեջանի դատախազությունը պարբերաբար երկարաձգում էր կալանքի ժամկետը, որպեսզի այս շինծու դատավարությունները սկսեն COP29-ից հետո։ Իրենք կարող էին նույնը անել COP29-ից առաջ, բայց այդ դեպքում միջազգային ճնշումը եւ ուշադրությունը ավելի մեծ կլիներ, դրա համար հետաձգեցին։ Լավ գիտենք, որ Բաքուն գերիների հարցը բացարձակապես քաղաքական հարթություն է տարել։ Այս դեպքում ինչ կարող է ձեռնարկել Հայաստանի իշխանությունը։ Նրանք ամեն դեպքում ասում են, աշխատում են այդ մարդկանց վերադարձնելու ուղղությամբ, ամեն ինչ չէ, որ բարձրաձայնում են։ Ես կարծում եմ, որ սա պիտի լինի համաձայնագրի կետերից մեկը, որ պետք է գերիները ազատ արձակվեն, ընդ որում ոչ թե համաձայնագիրը կնքելուց հետո, այլ որպես հստակ նախապայման համաձայնագիրը կնքելու համար։ Վարդանյանի ուղերձն իր հերթին որոշակի միջազգային ուշադրություն է բերել դեպի Բաքվի կեղծ դատավարություններ։ Առհասարակ հիմա, երբ Բաքուն համակարգային պայքար է տանում միջազգային միջնորդությունները բացառելու համար, հայկական կողմը պետք է օգտագործի ամեն առիթ հարցը օրակարգում պահելու։ Իրավապաշտպանները հորդորում են աչքի առաջ ունենալ։ Ժամանակը սուղ է։ Տիգրան Ույգուրղինյան, ժամը լրատվական։